Bari přes je Bari Gunderson betále do oficiála lig zelit, je jsem Vito na u Žoržan server s Bacelem. Jak jich měl zezit zůstám, cámot has tam servery hit, usk svinc. Matnamek sa zdať, ste vás inomark, cámot kalnik. Zrumek na. Zruideke. Zruinge. Zrovece. Už jsem Žoržan, nesáv to nejde sa skalník. Menek zrojot nejde, to je pochát. U, nive. Es mi niven. Esel, jekrof niven. Hima jekek sustam ino markere, Žoržan. BMW Ming je jarrasin čors. Je jarvec. Je jarina. Je karvec. Efta, Žoržan. Je vacun. Xing. Xing in sanut kalnik. Kalor farna, Žoržan, esa. Ես 600-ն է, C-170-ն է, ուղղակի տոներով կեն չեմ դզել, որ կարնեք տոներով կա դնեք, սենց է ինքը, սնունացեց է ամենի շկա, C իմ յաշիկն է, C WR24, նիսա, GLA-ը, ML-ը, սկարգ բաստատ կեն չիցնեք սերը, C-63, Kia Sportage ու Toyota Land Cruiser. Սի սենց ավտոներնա, իգրոքի, եկ ով որ ադմին ուզում ավեկալի, իրան ադմիսկի մաշնեք նել ծուստանք. Ես վիլերնա, Ժողջան, ես մերսնայիմ. Ես ես մի մերսսա. Հաջորդ մերսը ծել եսնա, որը վաղթին եղելա իգրոգի, բայց էլ մի սերվերներում ասելի, էնը բայմ կցե Ժողջան, տրամ ալսես մի կշև պես վեկալում, էսի ես ծել եսնա, եկեք իմաց ուստան, թե ինչ կարակ անեք սերվերում, մեկենաների վրա, եկեք վեկալենք, է 39-ը. Սպուլտնը ոն, իկսը դանդեղասնող կադրնը, ծանոտ կլնեք, կն առաջի դեմքը, Եվ չորսը համարներն է, Ժողջան, ուրամակնիկը սուժ է սրտ բան չեմ ժողում, իմշտական համարներ է դնենք, հելեք, Եվ ինգը ռադիո ուրոլնը, Եվ յոթը չատմատա պագում, Եվ Սի մենակի մոտաբաց ու զամերի, զամերը արտոն ու վալոտն են, իկս տերմինարը ու արտո 001-ը։ Մի եկեք է թանք Սանֆերոն ծուստամ ինչ գործերա վրեն արված։ Պոլերը վասմիններն աշողջան, բանտաժների հետ մի շխնդիրներ ունեմ, բայց դե լավ է դել ծուս կտամ։ Բրակաշկա, էսի ես այ Ես ատեսեք սպիտակա, այդ ամյակ պրոբլեմը, այդ մի բանտաժնը, բան, ես զիբլմի բիլնա, չոմ էլ հիշում անունները չիշնասեց, հա, նա աստրորի կատալնա մաշնի, եկի կմյատ պոգվենք սվը ու աշտեն ուժը սարքել է ծուստամ, հա, սենց գիտեք էլի ուժը խաղացել եք, Եսի սկույն մույն եք դնում, սև եմ սինում երինը։ Ու Ժողջան, եթե մտնելու եք, ակտիվություն մի կիչ հավակեն, կանարը լավ ակտիվա, Ժողջան, ու առաջի տասոքում տրվելու է տուն, առաջի տասոքում, ով մտավ սերվեր տալու եմ տուն, Եսի սվայի տներնա,
Այսա տները։ Ինքոմն էլ կա, ուղղակի չմտնամ, միանգամից տեղամ ցուստամ։ Սի սա ռուսական դրոշը սա սարփում հայկական։ Սի սենս սիրուն զաբորներ, հա։ Սի սենս կարենա տեղի, հա, բայց դե մտնենք մի հատ ստը։ Մանկա փոխենք։ Ահա, ստից տաներով կեքնա, ծանոթ կլեք։ Ստից բամպերները փոխենք։ Կարող է սա սրանք սարքեմ կնոպկիքի վրա կոպիտ չկա հասնեք ստի մենք այս կնոպկով սարքի կավտում սի վագզալն է ես էլ երկրորդ վագզալն է ժողջան ուղղակի փակել եմ սի մոյիկ է նա սի ես գարաժն է ժողջան բենզինը ծանոթ կլնեք ուժը Լավ, եկեք քննենք վերև, մի հատ ավելի ճիշտ ավտոն քելեք, մի հատ զորացնեմ։ Ավելի արագ անենք, էլ դժե դանդալոշա բարի ալնում ոսոր, լոգում եք։ Սի ավտոսալոնն է, սի մեր նկարներն է, առաջվա սերվերներից։ Սի սենց սալոնն է փոխել եմ սա սենց եմ սարքեմ էսի ես մի տարածքն է ստեից էլ տուն կտամ այդ որ ասցի առաջի 10 օք ով որ մտնի տուն եմ տալու ժողջան իրա ուզած տուն եմ տալու ես չի իմ ուզելովա որ տան վրա մատը դրեց կտամ էսի սրանքը ադմինը 500 դրամ զամսած դացել 100 դրամ այնա արամը մտավ Ու մեկ էլ ժող մտա հայերով լայվը հազականը լսա, հատ է ստրիմներ եմ անելու։ Ա, ստեղ ծուստվի է, կելը կլնենք վերև։ Այս էլ ստեղի տներն է։ Այսա։ Դե ինչ ժող ճան, այսքանը, սերվրը այսքանով եմ սարքել, ուսով եմ ձեր դուրը կգա։ Ու եթե կարանք ժող ջան մի քիչ օնլայնը հանենք, որտեվ ամեն անգամ սերվեր բացելուց այդ օնլայնի պատճառով միշտ փակում եմ։ Մունկեր Արմենիայում են մշտական ժամը, ընդել խաղացեք ժող ջան։ Լավ սերվեր էլի։ Ուշում։ Սի ես, այս է ստեղա դրիֆտի։ Ա, դրիֆտ ասցի, հիշեցի։ Դրիֆտ 4 գրում եք ու հայտնվում եք ստեղ, բայց այս շուտով է հայրը նմ սարքելու։ Ոշում դրիվ չանեմ ժող ջան։ Դե ոնց որ միշտ ժող ջան, պատպիսկայել եք, բաժանորդագրվեք ու ապրեք, որ հետևում եք կանալին։ Ակտիվ եղեք ժող ջան ու մտեք մտա, իմ սարվեր։ Մտալ իմ Արմենիա օֆիցիալ ու Իպնել ապիսանյայի մա, դա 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 դա